միթե սա այլ բան է, քան պղծում են ցերասպանության զոհերի հիշատակին։ Միթե սա մեկնարկու նախերգանքը չէ, մի նոր ցերասպանության։ Կասկած չունենք, որանչալի սրաժարվելը, հշամու բարեկեցությանը հանձնվելը ինքնի նոր ցերասպանություն։ Եվ դրա համար, ով հորձում է ճնջել կամ կասկածի տակ առնել այոց ցերասպանության իսկությունը, նզովյալ պիտի լինի սերնդեսերում։ Ով հորձում է ճնջել պատմական մեր հիշողությունը, անիցյալ պիտի լինի նրա ու նրա ընտանիքի անունն ու հիշատակը հավիտենապես։ Ով պայքարում է եկեղեցու դեմ հավիտենական դատապարտության ու ամոթի խառանող պիտի հիշի պատմության մեջ։ Ով խարխլում է այոց ընտանիքի հիմքերը, զրկված պիտի մնա ընտանեկան հարկից և ընտանեկան ջերմությունից։ Ով հրաժարվում է հայրենի հողերից, անիցյալ և աստանդական պիտի դառնա եղբայրասպան Կայենի նման։ Սիրելի ժողովուրդ, այսօր ցեղասպանության տարելիցի նախորյակին ջահերի լույսով դուք պատռեցիք խավարը, առատացիրիք լույսը հայրենական կյանքից ներս։ Այդ լույսով մենք ցրել ենք ժամանակի մշուշներն ու մռայլը, հաղթահարել ենք անհաղթահարելին, վերապրել ենք անվերապրելին, և այսօր մենք ոչ թե ուրախությամբ պետք է մեռնենք, այլ աստվածպաշտությամբ պիտի ապրենք։ Պիտի ապրենք ջահերի լույսը մեր գլխավերևում պահած, մեր ճանապարհի խավարը ցրելով և տիրոջը ուղված աղոթքը մեր շուրթերին։